Արթուր Վանեցյանն ասում է, որ չի թալանել եւ հեռացնելու է Փաշինյանին։ Ի՞նչ կասեք։ Երկուսի հերն էլ անեցած։ Այդ որ թալանողի կողքն են կանգնած եղել, որ իմանան թալանել ա, թե չէ, որ սա թալանել, չի թալանել։ Իսկ հավատում եք, որ կարող է Փաշինյանին հեռացնել։ Բոլորս էլ էդ ենք ուզում, որ հեռացնեն։ Դե մեկը մյուսին հարմար են էլի։ Էն էլ է սուտ ասում, նա էլ է սուտ ասում։ Ինչ պետք է ասեմ։ Իսկ ձեր կարծիքով Արթուր Վանեցյանը չի թալանել։ Բա ինչ է արել։ Թալանել է։ Իսկ կարող է Փաշինյանին հեռացնել։ Վանեցյանը հեռացել է։ Չէ, չի կարող։ Չի կարող, այդքան թափ չունի որ հեռացնի։ Ես քաղաքականությունից հեռու եմ, դժվարանում եմ ասեմ։ Չեմ կարող ոչինչ պատմել, որովհետև դրա մեջ չկամ։ Իսկ հավատում եք, որ կարող է Փաշինյանին հեռացնել։ Եթե վատ աշխատի, իհարկե կարող են, հնարավոր է։ Վատ աշխատի։ Այո։ Փաշինյանը։ Այո։ Իսկ հիմա լավ է աշխատում։ Որոշ հարցեր կան, դրական են, որոշ հարցեր կա, չենք ընդունում։ Ամենայն դեպս բաներ կա, որ առաջընթաց եղել է։ Հիմա կա բաներ, որ ես տեսնում եմ, որ բացասական են։ Իսկ ինքը Փաշինյանից լավ, նա որ ուզում է հեռացնի։ Լի դա հարցերը թող ինքը լուծի, նոր Փաշինյանի մասին մտածի։ Իսկ հավատում եք, որ ասում է չի թալանել։ Չէ, չեմ հավատում, հնարավոր է թալանած լինի։ Ես Արթուր Վանեցյանին առաջինը չգիտեմ, բայց լսել եմ, որ սաղն էլ մի կտոր են, այդքան բան կարամ ասեմ։ Սաղն էլ նույնն են։ Ինձ էլ կհարցնեք։ Թե չի հարցը, երկուսիս հարց։ Ազիզ ջան, ես կասեմ, Վանեցյանը, Քոչարյանը մեր ազգի լավագույններն են։ Նրանց կարելի է ամեն ինչ վստահել։ Հիմա մենք որ այսօրն ենք, ոչ բժշկություն ունենք, սոված ժողովուրդ ունենք, բայց մենակ հրատարակեք, մանտաժ չանեք։ Դրա համար այս սրիկաները մեր լավագույնների անունը խայտառակել են։ Իսկ հավատում եք, որ Վանեցյանը կարող է Փաշինյանին հեռացնել։ Դա չեմ կարող ասել։ Դա չեմ կարող ասել։ Ժողովուրդը գիտի, երիտասարդությունը գիտի։ Ինչ իմանանք, գիտի, չգիտի, թալանել ա, չի թալանել, այդ ապացույցներ ա պետք, առանց ապացույցների պրոստը տակ խոսալ պետք չի։ Եթե ապացույց ունի, թող անի, եթե չունի, թող սուս մնա։ Կյանքի օրենքն ա դա։ Իսկ կարող է հեռացնել Փաշինյանին։ Փաշինյանին հեռացնելը հո չի կարա մի հոգի հեռացնի։ Պետք է ապացուցի, որ հեռացնի, պետք է դատի տա, որ հեռացնի։ Ուրիշ ձև հնարավոր չի, ոնց կտսնեն հեռացնեն։ Ես դեմ եմ այդ խոսքերին Արթուր Վանեցյանին։ Ես կողմնակից եմ Փաշինյանին։ Ինքը Կարծում եք, որ թալանել է Արթուր Վանեցյանը։ Իհարկե, բոլորն են թալանել, այդ դուրս եկածները բոլորն էլ թալանել են, Քոչարյաններ, Սերժներ, բոլորն էլ։ Իսկ Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը առայժմ հայտնի չի, բայց այդ ձևի իրանք չեն հարստացել, չգիտեմ, կարող է մեզ է անհայտ, բայց ես իրանց կողմնակից եմ։ Ոչ մեկ էլ ժողովրդի կողմից չեն։ Բոլորը իրանց աթոռների, գրպանների մասին են մտածում։ Այդքանը հասկացա այս տարիքիս։ Իրոք, Իսկ հավատում եք, որ հույսով ապրել ենք ու հիմա դառել ենք անհույս։ Մի հատ, չգիտեմ, ազգ ենք դառել քոչվորի նման էլի։ Էդ եմ Հավատում եք, որ ցավում։ Փաշինյանին կարող է հեռացնել Վանեցյանը։ Ճիշտ ասած, ամեն ինչ հնարավոր է այս երկրում։ Ես հիմա ամեն ինչի հավատում եմ։ Ամեն ինչի։ Աստված մենակ խաղաղություն տա մեզ բոլորիս։ Փաշինյանն էլ ա, բոլորը թալանում են։ Փաշինյանն էլ ա թալանում։ Բա չէ։ А мимо не проходит. Всё берёт. Ինչ, թոշակները բարձրացրել ա կոմունալնին։ Даем, ничего не остаётся։ Հողն էլ կամաց, կամաց բաժանում ա։ Ինչով ուրախանաք։ Ոչ մի բանով։ Իսկ հավատում եք, որ Վանեցյանը չի թալանել։ Չի կարող պատահի, որ թալանած չլինեն։ Չեմ Իսկ կարող է հավատում։ Փաշինյանին հեռացնել։ Փաշինյանին դժվար կհեռացնեն, հետևից ես իմ հովա կանգնած, նրան շատ դժվար կհեռացնեն։ Ոչ էնի ա մի բան, ոչ էլ էնի։ Իսկ հավատում եք, որ չի թալանել։ ով չի նստեց թալանելու է։ Չգիտեմ։ Իսկ հավատում եք, որ կարող է հեռացնել Փաշինյանին։ Այ էդի պետք է։ Օգնել եք Փաշինյանից։ Էն է ոնց թե օգնել է երիկա։ Որ ստուդիան է ձերը։ Պոլիտիկ է եղել։ Էդի ումն է։ Նիկոլինն է։ Նիկոլին вообще սաղ ազգը չի ուզում։ Բայց ինքը ասում է, որ ինձ ազգը սիրում է, մարդիկ սիրում են։ Ասել է քիչ է, ես է կարամ ասեմ, ինձ սաղ սիրում են։ Դոժուան եմ։ Արթուր Վանեցյանն ասում է, որ ինքը չի թալանել եւ պատրաստվում է հեռացնել Փաշինյանին։ Ինչ կասեք։ Դա լրիվ խոսակցություն է, ինքն էլ է թալանչի, բոլորն էլ թալանչի են։ Իսկ Փաշինյանին կհեռացնի, թե ոչ։ Չի կարա։ Փաշինյանի հետևից մարդիկ կան, ուժեղ մարդիկ կան կայնած։ Արտուր Վանեցյանը լավ սկսեց, բայց վատ վերջացրեց։ Չգիտեմ, ես Արտուր Վանեցյանին չեմ համակրում, շատ Խոսքերին հավատում եք, որ չի չեմ հավատում նրանց։ Կան սուտ ա խոսացել, փախել է, ասում են, բանից, Ղարաբաղից փախել է։ Հետո այդքան Փաշինյանը այդքան օգնեց իրան, գեներալ տվեց, ամեն սուտի բանի համար այդքան օգնեց, վերջում ինչ արեց։ Գնաց է, չեչենը ոնց էր, չեչենը ազգանունը ոնց էր, չեչեն են։ Գնաց է նրա մոտ, իբր թե տես ես նրա անգերն եմ, Փաշինյան վախեցի ինձանից, այ ոչխար։ Չեմ սիրում, չեմ հարգում Արտուր։ Իսկ Փաշինյանին կարող է հեռացնել։ Ով հեռացնի։ Վանեցյանը։ Չի կարա ոչ մեկ Փաշինյանին ժողովուրդն ա ընտրել, Փաշինյանը մինչև 26 թվի ընտրությունները կմնա։ Ես երկրապահի անդամ եմ, ես ասեմ։ Մենք ոչ թե Արցախ, մենք Ջավախք էլ ենք, այդ Ջավախքից ա սկսել, վրացիներից ա սկսվել։ Թիլվիզը որ վերցրեցին մի 300 տարի առաջ, դրանից հետո Բաքուն էլ տարան, հասավ Արևմտյան Հայաստանին, Արևմտյան Հայաստանն էլ ենք բերելու։ Մենք բոլորը քիչ-քիչ բերելու ենք, ցավոտ տան։ Որ հեռացնում է լավ է, բայց թալանելու մասին տեղյակ չէ, որ չի թալանել։ Կարծում եք թալանել է։ Կարծում եմ, իրանց ժամանակ եղել է։